Պետության մեծարգո նախագա, տիկնայք և պարոնայք, նախ ծանկանում եմ իմ անկեղծ շնորհակալությունը հայտնել ձեզ, մեծարգո պարոն նախագա, այն ջերմ ընդունելության համար, որ ցուցաբերեցիք ինձ և մեր պատվիրակությանը։ Այս պետական այցը Հայաստանի պետության ղեկավարի կողմից Հունգարիայի Հանրապետություն երբևից է կատարած առաջին այցն է։ Հավատացած եմ մեր այսօրվա բանակցությունները, ինչպես նաև առաջին հայ-հունգարական գործարար համաժողովն ու համաձայնագրերի ստորագրումը լուրջ խթան կհանդիսանան երկկողմ փոխշահավետ համագործակցության
զարգացման գործում։ Չնայած մինչ այժմ մեր երկու երկրների ղեկավարների շփումների սակավությանը, հայ եւ հունգար ժողովուրդների համագործակցությունն ու բարեկամությունը դարերի պատմություն ունեն։ Կան վկայություններ, որ հայերը Հունգարիայի տարածք են եկել դեռևս 11-րդ դարում, եւ այդ ժամանակաշրջանից հայերի ներկայությունը Հունգարիայում անընդմեջ է առ այսօր։ Բազմաթիվ վավերագրեր կան հայերի հանդեպ հունգար թագավորների եւ իշխանների բարեհաճության, նրանց կողմից հայերին հողեր եւ կալվածներ տրամադրելու, ազնվական դիտողներ շնորելու մասին։ Հունգար ժողովրդի եւ նրա ղեկավարների բարեհաճ վերաբերմունքին ի պատասխան հայերը սիրել են այս երկիրը եւ նվիրվել նրան, իրենց ներդրումը ունեցել Հունգարիայի զարգացման ու բարգավաճման գործում եւ հունգարների հետ կողքի պայքարել հանուն Հունգարիայի ազատության եւ անկախության։ Պարոն նախագահ, ես չեմ կարող թաքցնել իմ հպարտությունը, որ 1848 թվականի Հունգարիայի ազատագրական պայքարի հերոսների թվում էին նաև ծագումով հայ զորավարներ Վիլմոս Լազարը, Էրնյո Քիշը, Յանոս Ցեցը եւ բազմաթիվ այլ հայազգի սպաներ ու շարքային զինվորներ։ Ինձ համար պատիվ է վաղը Բուդապեշտի ռազմական ինստիտուտ թանգարանում ձեզ հետ միասին բացել այս հերոսներին եւ հայ-հունգարական հերոսապատումներին նվիրված ցուցահանդեսը։ Պատմական այս կարճ ակնարկն իմ կողմից մի կարևոր նպատակ է հետապնդում՝ ցույց տալու, որ մեր երկու ժողովուրդները սերտորեն համագործակցել են անցյալում եւ որ երկուստեք բոլոր ջանքերը պետք է գործադրվեն ապագայում այդ համագործակցությունն ավելի ամրապնդելու եւ խորացնելու համար։ Հունգարիայում այսօր եւս բնակվում են թե ոչ մեծաթիվ, բայց կենսունակ եւ Հունգարիայի հասարակությանը լիարժեքորեն ինտեգրված հայկական համայնք։ Մենք բարձր ենք գնահատում այն հանգամանքը, որ հայերը Հունգարիայում ունեն ավանդական ազգային փոքրամասնության կարգավիճակ եւ օգտվում են այդ կարգավիճակի ընձեռած բոլոր հնարավորություններից։ Այս պատեհարիտն օգտագործելով ցանկանայի Հայաստանի Հանրապետության եւ անձամբ իմ անունից շնորհակալություն հայտնել Հունգարիայի իշխանություններին եւ հունգար ժողովրդին ազգային փոքրամասնությունների, այդ թվում հայ համայնքի նկատմամբ իրականացնող եվրոպական արժեքներին իսկապես համահունջ քաղաքականության համար։ Տիկնայք եւ պարոնայք, Հունգարիան Եվրամիության անդամ է, իսկ Հայաստանը գործընկեր երկիր է։ Մեր հարաբերությունները Եվրամիության հետ զգալի առաջընթաց են արձանագրել եւ դրանց խորացման համար նոր հնարավորություններ է բացում այս տարի մեկնարկած Եվրամիության արևելյան գործընկերության ծրագիրը։ Հայաստանը ողջունել է եվրոպական այս նախաձեռնությունը եւ ակտիվ մասնակցություն ունի դրա կայացման աշխատանքներում։ Քաջատեղյակ ենք նաեւ, որ Հունգարիան իր աջակցությունն է հայտնել այս ծրագրի իրականացմանը եւ հուսով ենք, որ այն իր գործնական կիրառումը կունենա Հայաստանի հետ հարաբերություններում, նոր հորիզոններ բացելով մեր երկրների համագործակցության համար։ Մեծագույն պարոն նախագահ, թույլ տվեք գողնակություն հայտնել Հունգարիայի Հանրապետություն իմ պետական այցի ընթացքում կատարված համատեղ աշխատանքի արդյունքների վերաբերյալ եւ վստահություն հայտնել, որ ձեր բերված պայմանավորվածությունների կատարման ընթացքը նոր հնարավորություններ է բացելու մեր երկրների ու ժողովրդների համագործակցության զարգացման համար։ Կրկին շնորհակալություն հայտնելով ձեր ընդունելության համար, խնդրում եմ հարգարժան ներկաներին ինձ հետ միասին բաժակ բարձրացնել Հունգարիայի Հանրապետության մեծարգո նախագահ Լասլո Շոյոմի, Հունգարիայի բարեկամ ժողովրդի եւ հայ-հունգարական բարեկամության ու համագործակցության պայծառ ապագայի համար։